Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորը քսիցով է արձանագրում հազարավոր մարտիկ մարզերից գալիս են Երևան volatile ինտերնետի ծակայության պատճառով։ Կառավարության վերչին հունվարի 13-ի նիստի ժամանակ է ներկայացրել մտահոգությունն ու մի ամբողջ կես ժամ նվիրել volatile անօրակ մալուխների հարցի քննարկմանը։ Թե ինչքանով է նպատակահարմար volatile մալուխի հարցը բարձրաձայնել կառավարության հրաապարակային նիստի ժամանակ, դա դեռ հարց է։ Մտածելու տեղիք է տալիս նաև վարչապետի մտահոգությունը կապված մայրաքաղաքի գող քաղաքացիների հետ, որոնք ոչ թե արտերկրում, այլ Երևանում են աշխատանք փնտրում։ Իսկ աշխատանքը մեծամասն ոչ թե մարզերում համացանցի ծածկայության կամ ադվորակի, այլ սոսկ աշխատանք չլինելու հետ է կապված։ Հետևաբար վարչապետի յենթադրություններն ու վելուցությունները իրականության հետ քիչ աղերսներ ունեն։ Մարզերում ինտերնետի որակը ադտն է, այդ հարցում իսկապես ճիշել չենք կարող, բայց դա ոչ թե մուննադ գալու, այլ կոնկրետ վելուցություններ ու հաշվարկներ անելու թեմա է։ Չնիան նորինակ հետաքրքրվել է թե պատերազմից հետո քանի ալեհավակի անցել հակառակորդին։ Ինտերնետը փրող քանի աշտարակ է ոչնչացվել։ Գուցե նաև դրանից է կախված մարզերում ինտերնետի հաճորդակությունը։ Սրանք բոլորը հարցեր են, որոնք ոչ թե կառավարության նիստի ժամանակ պետք է հնչեն, այլ կոնկրետ պատասխաններ ու լուծումներ ստանան։ Իվերչո վարչապետ լինելը լրա գրող լինել չէ, որ սոս կաղ մկահալույց արྩանագրումներ անես ու առաջ անցնես։